Ghegham Manukyan. Nakh yes haskanum vor artharadatutyan nakharari mot vor Karen Andreasyanin mi khnadatakan khosken asum sirtin dipchume, bas Paron Simonyan ճիշտ կլինի կարծեմ նախագահի իրավունքով ուղղակի այստեղ հարցերին պատասխանողներին դիտողություն անել, երբ որ անտակտ են պահում պատգամավորների հետ հարց ու պատասխանի ժամանակ։ Հիմա հարցս Նիկոլ Փաշինյանին։ Վերջին շրջանում պարբերաբար այսպես վերի վարումներ են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների շուրջ, Հայաստան հապկ հարաբերությունների շուրջ, եւ եթե Նիկոլ Փաշինյանը արևմտյան որևէ մայրաքաղաքում է կամ տեսնում է արևմտյան որևէ լրատվամիջոցի միկրոֆոն, մի ամբողջ բողոքի գիրք է բացում Ռուսաստանից, հապկից, հետո պարբերաբար ասուլիստերին մեկ լրագրողի մասնակցությամբ փորձում է ինչ-որ սրբագրել, դիֆերամները հղում Ռուսաստան։ Խոսքը վերաբերվում է հապկին։ Ես հասկանում եմ, նախկին երկար տարիների խմբագիրը բարերի օգտագործումով փորձում է իրավիճակներից դուրս գալ, բայց հապկի հետ հարաբերությունների սառեցման հետ կապված հայտարարությունը։ Ի վերջո մենք գործ ունենք ռազմաքաղաքական միավորի հետ, որին միացել ենք միջազգային պայմանագրով, որը վավերացվել է խորհրդարանում, եւ միջազգային պայմանագրերի մասին օրենքի հիման վրա առնվազն կասեցումը պետք է հիմնավորված լինի, փաստաթղթավորված լինի, հատուկ գերատեսչություն պետք է առաջարկը ներկայացնի, եւ հետագայում նաեւ խորհրդարանը պետք է տեղյակ լինի առնվազն այդ մասին։ Այս ամբողջ պրոցեդուրան կատարվել է, եւ վերջապես այդ սառեցված վիճակում Հայաստանը որևէ քայլ անում է հապկի հետ հարաբերություններում հստակություն մտցնելու։ Կա արդյոք բանակցային պրոցես, կա երկխոսություն հապկի հետ, թե խռով երեխայի պես ամեն մեկ քաշվել է միանգյուն ու սպասում ենք հերթական վտանգավոր իրավիճակին Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Ես կարծում եմ, որ հապկի հետ կապված իրադրություններին այս միկրոֆոնի մոտ կանգնած առնվազն մի քանի անգամ շատ մանրամասն անդրադարձել եմ, եւ հիմա էլ կարող եմ արձանագրել հետեւյալը, եւ նաեւ մեր խորհրդանական գործընկերները այդ մասին բավականին դիպուկ անդրադարձել են, եւ անդրադարձը, եթե կարճ նկարագրենք, հետեւյալն է, մենք հարց ենք տվել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, եւ միջև այսօր այդ հարցի պատասխանը չենք ստացել, եւ այդ հարցի բացակայությունը մեր կարծիքով սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը։ Իսկ հարցը ո՞րն է։ Հարցը շատ պարզ է. Ո՞րն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ հարցը ծագել է 2021 թվականի մայիսի իրադարձություններից հետո, 2021 թվականի նոյեմբերի իրադարձություններից հետո, 2022 թվականի սեպտեմբերի իրադարձություններից հետո, եւ ծագել է հետեւյալ համատեքստում, երբ որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այստեղ առաքելություն է գործողել, և առաքելության գործողությունների և ուսումնասիրությունների արդյունքում պետք է տալ իրադրության գնահատական։ Ըստ էության հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերները հրաժարվել են տալ իրադրությանը գնահատական, ինչը առաջացրել է այս իրավիճակ։ Ինչ վերաբերվում է նրան, թե ինչ է նշանակում իմ հայտարարությունը, որ մենք գործնականում սառեցրել ենք մեր գործունեությունը հապկում, դա նշանակում է օրինակ հետևյալը. Մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում չունենք մշտական ներկայացուցիչ արդեն 1 տարի։ Մենք հավաքական անվտանգության կազմակերպության միջոցառումներին բարձր եւ բարձրագույն մակարդակով արդեն տևական ժամանակ չենք մասնակցում։
Մենք իհարկե հավաքական անվտանգության պայմանագրում գործում է կոնսենսուսի սկզբունքը որոշումների կայացման համար, մենք որևէ բան չենք արգելափակում, բայց եւ չենք մասնակցում, որովհետեւ չենք մասնակցում մի պարզ պատճառով, որովհետեւ չունենք այն հարցի պատասխանը, թե ինչու պետքա մասնակցենք։ Ես կարծում եմ, որ շատ պարզաբանված է որևէ բան ուղղելու կամ ինչպես, չգիտեմ, ինչ կներեք, չեմ հիշում, ինչ բառ օգտագործեցիք, մեղմացնել աստծիկ, թե լղոզել աստծիկ, թե տես մի բան աստծիկ, որևէ այդպիսի մտադրություն չկա։ Կա հարց. Որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Մենք գիտենք այդ հարցի պատասխանը և ընդամենը առաջարկում ենք այդ պատասխանի տակ, լեգիտիմ պատասխանի տակ ստորագրել և հաստատել այդ պատասխանը։ Եվ դա պետք է անել կոնսենսուսով։ Եթե մեր հարցին չկա կոնսենսուս, ակնհայտ մոտեցմանը, մենք նաև մեր քաղաքացիների, այդվում ձեր հարցերին պատասխանելու հիմք պետք է ունենանք։ Դուք եք քանի անգամ մեզ էստեղ հարցրել, ասել եք, բայց հարցը սենց ասում եք, այնենց ասում ենք, մենք էլ ասել ենք, այո, ամեն ինչ հենց ձեր ասածի նման ասում ենք։ Շնորհակալ եմ։ Նայեք, հիմա որն է Հայաստանի Հանրապետության սահմանը, հարցին, Ադրբեջանը պատասխանել է, որ Ադրբեջանի հետ բանակցում ենք։ Հիմա վերջերս հայտարարում եք, որ Վրաստանի հետ սահմանագրման, սահմանազատման աշխատանքներ պետք է շարունակի։ Նշանակում է երկու երկրները հստակ այդ իրար միջի, Հայաստան ու Վրաստանը սահմանը չեն հստակեցրել, բանակցում էին, էին և շարունակելու է։ Բայց դա չի խանգարում Վրաստանի հետ ռազմավարական դաշնակցի պայմանագիր կնքել։ Հիմա շրջանառության մեջ ազգային ժողով է եկել Եվրամիության հետ այդ դիտորդական առաքելության այդ համաձայնագիրը։ Այս փաստաթղթում էլ չկա եվրոպացիները Հայաստանի Հանրապետության սահմանը որն են ճանաչում։ Հիմա ձեր հայտարարություններով արբերաբար իրար հակասող անկլավ, ոչ անկլավ ես, դուք անգամ Հայաստանի Հանրապետության սահմանը չեք հստակեցնում, դուք անգամ չեք հստակեցնում, բայց նորից եմ ասում, այս խրոպկան վիճակի լուծումը խոսակցությունն է, ոչ թե ամեն րոպե լոկ բողոքելով, լոկ որևէ հարաբերություն չպայելով։ Իհարկե ՀԱՊ խորհրդանական վեաժողով են գնացել, Ալեն Սիմոնյանը ուղիղ բողոքել է այն դժգոհությունները, որ Հայաստան ունի, դա է ավելի ճիշտ, թե ֆրանսիացիներին ու եվրոպացիներին առաջ քշել բողոքել, բա ՀԱՊ կսենց, ՀԱՊ կնենց և չլինի երկխոսություն։ Լրություն դալիջ։ Առաջին, ես հստակ և Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ գիտի Հայաստանի Հանրապետության սահմանները դե յուրե նշանակությամբ, միլիմետրի ճշտությամբ։ Եվրոպական երկրները, Եվրամիությունը Հայաստանի Հանրապետության սահմանները ճանաչել է հստակ, օրինակ 2023 թվականի հոկտեմբերին Գրանադայի Քարակոմ հայտարարության, օրինակ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրագայի հայտարարության, ավելին ասեմ, Ռուսաստանի Դաշնությունը նույնպես Եռակոմ հայտարարության ընդունել է Հայաստանի Հանրապետության սահմանները 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակոմ հայտարարության տեքստում, որի տակ կա դրված նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը։ Այդ ստորագրությունը մենք դրանից հետո Երևանում տեղի ունեցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթաժողովում ասել ենք, այն ինչի տակ ստորագրել ենք, եկեք արտահայտենք արդեն ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության արեալ որպես։ Դա տեղի չի ունեցել, դա տեղի չի ունեցել և այո, դուք ճիշտ եք, մենք երկար ժամանակ դրա մասին խոսել ենք, նույնիսկ ձեր հարցերին ի պատասխան փորձել ենք, այսպես ասած, բան չանել, այսինքն աշխատանքային մակարդակում պահել, բայց ես խոսում եմ 2021-22 թվականի պրոցեսների մասին, 23 թվականն էլ անցավ, և մենք պետք է դիրքավորվենք այդ իրավիճակի վեր։ Կներեք, բանը ՀԱՊԿ-ը բողոքելու տեղ չի, որ մենք գնանք բողոքենք, մենք կներեք այդ կազմակերպության լիարժեք անդամ ենք։
Եթե մենք կազմակերպության լիարժեք անդամ ենք եւ կազմակերպությունում հանկարծ որևէ պատճառով մեր ձայնը չի լսվում, նշանակում է մենք բան չենք, կներեք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդ չենք կամ հյուր չենք, որ բողոքենք. Մենք կազմակերպության լիիրավ եւ լիարժեք անդամ ենք, ընդ որում հիմնադիր անդամ ենք. Բայց եթե կազմակերպությունը էլի է ման, ես էս ամբյոնից ասել եմ, որ ելույթ ունենալով ընդ որում, ոչ թե հարց ու պատասխան, եթե չեմ, լավ կարող ասխալվեմ, բայց ասել եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը փոխանակ կատարելու Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները անվտանգային ոլորտում դիմակայելու ընդհակառակը անվտանգային խնդիրներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար. Եվ այդ դիրքորոշումը ես այո ուղիղ ասում եմ, որ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը. Հետևաբար այս հանգամանքի բերումով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ի հեճուկս սեփական պարտավորությունների, որ պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատմամբ համարժեք դիրքորոշում եւ պատասխան անում է ուղիղ հակառակը։ Եվ հիմա մենք դեֆակտո սառեցրել ենք, եւ եթե այս պրոցեսը շարունակվի, դե յուրը էլ պետք է սառեցնենք, բայց ի՞նչ անենք ուրիշ։ Խոսալը խոսում ենք, էս էլ է խոսակցության մաս։ Շնորհակալություն։